Գնդի հատը գնդապետը Բազմական ռազմական շարժումը ապահանջելու համար որպես զորքի համալրում հակառակորդի կողմից ոչ մի շարժ չնկատեց դիտոր սարքային ուղղությամբ։ Համանալել եք։ Ուջուն։ Պստեմ զասնակ մենք ուրժովս եմ։ Բարո Վարչապետ, կարծես ավելի հագիստ զորամաս եք ընտրել, լարվա զորամաս չեք ընտրել։ Ես լարումից երբեք չեմ վախեցել։ Կարևորը չի, կարևորը որ մեր պաշտպանության նախարարը որդեգ առաջարկել է բաժանել ենք մասերը, որ բոլորըս նախարարները, Հանրապետության նախագահը, Ազգային ժողովի նախագահը, Վարչապետը բոլորըս դինենք եւ շփվում ենք մեր զինվորների հետ։ Ամենակարևորը որ մեր զինվորների դրամատրությունը շփումները ավելի ողջերն է, դա շատ կարևոր է որ տոների նախորդին մենք շփվենք իրենց հետ, իրենց հետ ողջևորենք եւ ցանկանանք հաջողություններ դա ես գնահատում եմ որ կարեւոր գործառույթ եւ մենք պարտավոր ենք լինել մեր համառապաների կողքին, իրենք են մեր երկրաւտանացումն ապավում եւ այս օրվա մեր տոները kiss-ը իրենց հետ եւ ես կարծում եմ մենք այս շաբաթուների ժամանակ նաև հարցադուններ եղավ աշխատավարձի բանի ու մենք պետք է անպայման կառավարությունով քննարկենք նաև պայմանագրայիններ աշխատավարձը վերանայելը շատ կարևոր է որ մարտի 14-ին մենում են դիրքերում իսկ ես գուզում եմ որ մեր երկրի բոլոր կետերուն լինի խաղաղություն ոչ միայն այստեղ բոլոր տեղերում լինի խաղաղություն հայաստանի ռազմակառավարական ռեկավարությունը ինչի՞ է մտածում ինչ դիրքորոշում է worth է գրելու ադրբեջանի հետ կապված Ղարաբաղյան հակամարտության հետ կապված եթե բանակցությունները արդյունք չեն տալիս ռեկորդը շարունակում է, հա, սահմանին լարվածություն ինչ էք մտածում։ Մենք մեր հույսը չենք կորցնում, որ կարողանանք բանկությունների արդյունքում այդ խնդրին տալ լուծում, բայց դա չի նշանակում, որ պետք է մենք լինենք զիջող, մենք յուրաքանչյուր ոտընձգության ուրեմն adekvat պատասխան ենք տալիս եւ ավելի նույնիսկ մի քանան կամ ավելի բոլոր դեպքերում եթե մենք փորձում ենք մի անգամ կրակել, մենք ավել ենք կրակել ու եւ ինչքան իրենք փորձեն ինձ դրամատուրգությունը ինձ մտածելակերպ տան են առաջ այդպես դա ուրեմն դա դատապարտվացի անօժություն եւ մենք ունենք Մարտունակ բանակ, մեր զինվորները շատ քաջ եւ պատրաստ են յուրաքանչյուր նման ոտնձգության հակարված տալ։ Իրենք ավելի շատ են կորցնելու քան մենք, բայց եզում եմ ասել, որ patriotism-ը որովէ մի ժողովրդի որովէ լավ բան չի բերել, բացի մարդկային կորուսներից։ Այնուամենայնիվ մենք այս տարի բազմաթիվ զոհեր ունեցանք սահմանին, չէ՞ կարծում որ դիվանագիտական ճակատում Հայաստանի իշխանությունը պիտի փորձի ավելի ճկուն դինել, ավելի կտրուկ մի գուցե քայլերի դիմել այդ հարցը ի վերջո լուծելու համար, լուսման տանելու համար։ Ես չեմ կարծում, որ դիվանագիտական karier-ը չի իրականացում եւ կարծես թե մենք ենք որ ու դե արդյունքը միշտ պետք է ակնկալենք, բայց նաեւ նորից եմ ուզում կրկնել, պատերազմը ոչ մի լավ բան չի բերելու, բայց մենք նայք պատրաստ ենք պաշտպանելու մեր հողը, մեր հայրենիքը, մեր Արցախը, փորձում ենք իհարկե նաեւ Հյակոմ Միսկի համանախագանների այդ ձեվաչապում Բանակցությունների արդյունքում խաղը բանակցություն արդյունքում հարցին տալ լուծում, բայց եթե նորից եմ ասում, մի կողմը չի ուզում, այսինքն Ադրբեջանը չի ուզում եւ այդ ոտնձգությունները շարունակում է, դա խնդիր է մեզ համար։ Պարզապես այնպեսի որ մենք ցանկանում ենք ցանկանում ենք, բայց այդ ցանկարը չի նշանակում որ պետք է առանց փոզիցիումների գնալ։ Զիջումները պետք է լինեն երկկողմանի։ Անպայման մենք մեզ համար կարեւորը որ Արցախը լինի անկախ։ Արցախի ժողովուրդը կարողանա անսկասել հանդրախվել ինքը որոշի։ Եվ ես կարծում եմ մենք ամենակլխավոր պայմանը դա ե, այդ է այդ բանակցությունների արդյունքում մեխը դա է որ պետք է տալ հնարավորություն որպեսի Արցախի ժողովուրդը անցկացնի հանրակրվե եւ ինքը որոշի ի, իր ճակատագիրը դա ե, մեզ է մեզ համար գլխավոր խնդիրը այդ բանակցությունների գլխավոր մեխը եւ ես կարծում եմ պետք է շարունակենք դիվանագիտական այս քննարկումները շփումները փորձել համոզել փորձել քննարկումների արդյունքում ունենալ խաղ իրավիճակ թե ի պատերազմը այլ ընտրանք է դա մեզ համար որևէ լավ բան չի բերել։ Բան վարչապետ քանի որ կառավարությունը ի վերջո չիրականացրեց իր արchet դրված խնդիրը։ Այսպեսի չէ ուրախանալու։ Ինչ է մի վերջը չկատարես եւ խոսքի գնում կառավարության օպտիմալացման մասին հնարավոր է իրոք փոփոխություն լինի նաեւ վարչապետի մակարդակով ճատ փոփոխությունը միշ կարող լինել կառավարությունուն ես կարծում եմ որ մենք արեցինք անհնարը եւ դուք համեմատ եք տարածաշրջանում եւ աշխարհական իդեալությունների արժում թե մեր հարևան երկրները թե մեր գործընկեր երկրները ինչ իրավիճակում են տտեսում ու մենք որևէ սոցիալական ծրագիր որևէ ծախս չեն կրճատել այլ մեկ մեկ մամուլում խոսում են որ կրճատեցին եւ այլեւել Դու կարող եք հարցնել բոլոր նախարարություններին, բոլոր գերատեսչություններին, բոլոր ծրագրovascular ծրագրերը բոլորը իրականացնենք, որոնով ֆինանսավորվեն եւ դա մեզ համար ձերբերում է։ Այս իրավիճակում իրոք 3% տնտեսական աճունը, դա իրոք ձերբերում է, բայց բավարար չի մեզ համար։ Ես համաձայն եմ Ձեզ հետ, որ մենք պետք է ունենանք 4.1% եւ եթե մենք պլանավորենք 16 թվականին 2.2%, բայց ես խոստանում եմ այսօր, այս նախորդին, այս տոնական օրվա որ մենք ավել ենք ունենալու 16 թվականին, իշխան որ դուք ճոզենակ։ Այդ Այն ամենայնիվ 7-ից 10000 ընկերություն է փակվել այս տարի։ Մեր տնտեսությունը։ Ճիշտ եք։ Դուք էլ ասում եք հա։ Ինչքան է բաժ։ Դա մեզ չի տալի որևէ ուրեմն հնարավորություն որ մենք չաշխատենք։ Մեն գնալու ենք առաջ, այ մենք հունվարի 4-ին արդեն մի քանի կարևոր հարցերի շուրջ կազմակերպենք խորհրդակցություն եւ կտեսնենք որ մենք 16 թվականը ավելի ակտիվ ենք լինելու ավելի ակտիվ տեեսուն ենք ունելու եւ ավելի լավ արդյունքներ ենք ունենալու շնորհավորում եմ բոլորին եւ ամենակարևորը որ մեր բանակը լինի հզոր մենք կարողանանք մեր բանակը ֆինանսավորել որպես մեր բանակը լինի մարտունակ տարածաշրջանում եւ պաշտպանի մեր բոլորին մեր ցամանները մեր ժողովրդին մեր հայրենիքը